Ես Աննան եմ, բլոգեր, Արամազն էլ ամուսինս է։ Մենք 13 տարի միասին ենք, որից 6 տարին ամուսնացած։ Մենք նոր ձեր մասին ձեր գովքն ենք անում, որ դուք այն հատուկ զույգն եք մեր նախագծում, որ ունի 2 երեխա։ Ոնց եք։ Լավ, դուք։ Հիանալի։ Ձեր անունները հնչում են ինչպես էպոսի հերոսներ Աննա եւ Արամազդ, բայց հերոս եք նաեւ ընտանիքում։ Բայց ավելի հնչեղ կլիներ Անահիտ եւ Արամազդ։ Ընդհանրապես դե հեքիաթային կլիներ, ինչ որ հեքիաթի հերոսներ կլինեք։ Երեխաներին ում հույսին եք թողել։ Առաջին հարցը։ Տատիկների եւ պապիկների, մեր փրկիչների։ Հրաշալի է, դրանք ապացուցում են, որ այո, երեխա եւ բալիկներ, երկու բալիկներ ունենալուց հետո տղա բալիկներ։ Տղա բալիկն էլ այն էլ չարաճճի, բայց շատ համով։ Կարելի է թողնել եւ գալ մասնակցել խաղերի։ Շատ, շատ, մանավանդ։ Լավ, մենք ձեզ հարց ունենք, Ժորժ ջան, քանի որ այստեղ դուք արդեն առավելությամբ նախագիծը սկսում եք, 2 երեխա ունեք, դա որոշակիորեն բոնուս է, զուտ ձեր ընտանիքի համար։ Հələ ասեք, ինչ եք անելու, ինչ տրամադրվածություն ունեք։ Հաղթանակ է։ 2 տղա ունենք, ոնց ես պատկերացնում։ Չգիտեմ, դուք ասեք։ Մարտական։ Կարճ ասած, ուզում եք հաղթել։ Այո։ Իսկ ասեց որ նայում եք, դուք գիտեմ, որ օրինակ գիտեմ, դուք միմյանց լավ ճանաչում եք հաստատ։ Բոլորին ճանաչում ենք, բոլորին շատ սիրում ենք, բայց Իսպանիա ուզում ենք գնանք։ Okay, դե Իսպանիա ուզելով տեղափոխվեք մի հատ այնտեղ։